Ես ինչ է բռնություն եք կանչում որ բռնություն անեն, հա? Ես դուք եք ազատություն կանչում։ Ժողովուրդ եք, քավարտիկ պիտի չտամեն։ Թասիբովը իրանց կանանց թող չի ձեզեն, եթե թասիբով են։ Դուք որտեղացի եք։ Ձեզ քեզ ինչ։ Ձեզ որտեղացի եք։ Սիկ դիրեք ձեր երկիր էլ քեք եկել Հայաստանը քանդալ։ Հայաստանից եմ ես։ Դուք եք Հայաստան, ձեր բարբարը չի երևում, դուք որտեղից եք։ Այո, շատ բարի։ Գնացեք էլի Հայաստանը, թող դուք ստեղի ջուրը չեք խմել։ Դուք չգիտեք ստեղի ավանդույթները։ Ես ուր ուզում եմ, այնտեղ էլ կմնամ։ Վայ ես ձեր ազատություն ստեղծողի, ով որ բերեց ձեզ։ Չեք ուզում դուք գնացեք։ Ես այս երկիր եմ աճացրել։ Ստեղ եք մնալու, ձեզ թվում է։ Այո։ Թվում է, որ դուք մնալու եք։ Ես պիտի մնամ այստեղ, դուք պիտի գնաք, եթե ձեր դուրը չի գալիս։ Հա, չեմ, ուղղակի։ Իսկ դուք որտեղից եք։ Որ Վանաձորից, դուք Վանաձորից, Վանաձորից վռնդել են երևի, հա, այդտեղ Թասիբով ժողովի։ Դուք որտեղից եք եկել։ Ես հայերի մեջ, որտեվ Հայաստանը հայերի համար ով որտեղի ջուրա խմել։ Այստեղի հողի վրա եմ մեծացել։ Ուրեմն 2 միլիոն։ Ով կոփան։ Ուրեմն 2 միլիոն հայ։ Եթե դուք եկել եք մեր Հայաստանը դարձում եք, որ մենք ստեղից գնանք, չի հաջողվելու ձեզ։ Ուրեմն 2 միլիոն հայությունը չնչում եք։ Դուք 2 միլիոն հայությունը մենք չենք չնչում։ Չէ։ Մենք չենք չնչում, մենք ուզում ենք, որ հայերով նորմալապես։ Այո, ինքը սոցիալիստ։ Ինչ եմ անում։ Հայկական ակեք, էլ ես եվրոպական շորերը հանեք։ Հայկական ակեք, կարոզում եք այստեղ դրականություն։ Հարազան, եղբայր։ Չէ, հարազան, հա, եղբայր։ Գնացեք, էլ գնացեք ձեր փյուրքը, ձեր ցավը տանեմ, գնացեք ձեր փյուրքը։ Դուք էլ եվրոպական շորեր մի հակնեք, այդքան քֆուր եք տալիս եվրոպացներին։ Հակեք հայկական։ Գնացեք ձեր փյուրք։ Ուր ուզում եմ կգնա։ Վտարելու եմ։ Օրը գալու ա որ փակելու ենք սամը։ Հա, հա, վտարի։ Հանդի, հանդի։ Ոստիկան չկա, չեմ հասկանում, տարեք, փակեք մի հա։ Խփում ա մարդկանց, ճիշտ ա խփել ա։ Դու դու մարդ ես, ուրեմն ճիշտ չի անում։ Ուրեմն ճիշտ չի անում։ Ուրեմն ճիշտ չի անում։ Ես պետքա սոցիալիստ եմ, որ ասում եմ, հզոր ընտանիքի կողմնակից եմ, ոչ թե քյոթերի։ Դավաճանել է եւ ձեզում է Իրաքինը, դա է հզոր ընտանիքը։ Այո, տղամարդը յանքունի հապտակելու իրականություն 100%։ Օկեյ, տենդը։ Մարդ, օկեյ, օկեյ, բռնություն, եղբայր, Հայաստան ազատի։ Սոցիալիստ։ Ընկեր, Հայաստան ազատ է։ Դու հանդեպ բռնություն կիրառելու իրավունք չունի։ Արա հիմա բռնություն կկիրառեն։ Դավայ ստեղից։ Դավայ ստեղից գնացեք։ Եթե դու ավարտես, որ դու սոցիալիստ ես։ Ուրեմն ես նույնպես եմ ասում, ես սոցիալիստ եմ։ Պարս բոլոր ասում են, հայ ընտանիքը մի քանդել։ Եվրոպական ձեր մտածումներով հայ ընտանիք մի քանդել։ Դես եվրոպական շորերը հանեք, ինչ եք ասում։ Եվրոպական շորերը հանեք, դենաս եղա շեղածս, դենաս։ Գնացեք, եվրոպական բաներից մի օգտվեք։ Браво, браво.